Բարի լույս։ Բարի առավոտ։ Մենք ուրախ ենք ձեզ ողջունել, այսօր հուլիսի 10-ն է, օրը 4-7-ի, երեք մեր գեղեցկուի գործընկերուները, Armenia TV-ի գլխավոր պրոդյուսեր Ռոբերտ Մարտիրոսյանը եւ շատ կարեւոր գործ արեցին նրանք, Արման, տեսնում եք։ Վիճակահանությամբ, նախ վիճակահանություն արեցին, հետո դա պատկերացրեք, սա էքսկլյուզիվ է եթե, երբ բազմահազար մարտիկի իհարկե ճակերտների մեջ բազմահազար, այո։ 10 մասնակիցների հետ իհարկե միասին հրաշալի եթերային ռոպեներ ապարգևեցին բոլորիս։ Պետք է ասենք, որ բոլոր մասնակիցներն էլ փայլեցին իրենց ֆուտբոլային գիտելիքներով, սակայն խաղը մնում է խաղ եւ ի վերջո հաղթում է 1-ը եւ լավագույնը։ Մենք շնորհավորում ենք Աբราհամ Ավաքյանին։ Աբราհամ, եթե հիմա դու մեզ դիտում ես, մենք ձեզ շնորհավորում ենք, որովհետեւ այս պայն մենք շարունակենք մեր եթերը խմելով առավոտյան շատ համեղ սուրճը, որովհետեւ մենք վստահ ենք Cafe Pelle բրենդը ճանաչում է սուրճի բոլոր սիրահարները եւ ավելի քան 50 տարի առաջ ձևավորված այս բրենդը առաջարկում է բրազիլական սուրճի հատընտիր հատիկներից պատրաստված ըմպելիք։ Cafe Pelle սուրճը կասիքի ընկերությանն է պատկանում, որ 1972 թվականին պայմանագիր կնքեց աշխարհահռչակ ֆուտբոլիստ Պելեի հետ եւ սուրճն անվանվեց նրա պատվին։ Հայկական շուկայում Cafe Pelle-ն տասնամյակներ առաջ է հայտնվել ու միանգամից գերել հայ սրճասեր սպառողի սիրտը, որովհետեւ այն ունի հագեցած համ եւ հրապուրիչ բույր։ Իսկ մենք ձեզ եւս խորհուրդ ենք տալիս օրը սկսել Cafe Pelle-ի հետ։ Դե ինչ, շատ հագեցած եթեր ենք Արման այսօր ունենալու, եթե հիշում ես սցենարը, մեր հյուրերը շատ-շատ են եւ դրա համար այսպես հասցեն ձգվեց այնքան, այո, որ մեր գործընկերները չհասցրեցին զրուցել, ներկայացնել Pan Armenian Media Group-ի աշակերտների կատարումը եւ պատմել նրանց մասին։ Այսօր մենք այդ բացը լրացնելու ենք, բայց մինչեւ մեր եթերը բոլոր մանրամասները պատմելը մենք վայելենք մեր քիմքին համապատասխան շատ հաճելի հայկական նոագինին եւ այսպես մեր գործընկերն է նոա ընկերությունը, որը հիմնադրվել է 2017 թվականին եւ առաջարկում է բոլոր գինիների հարուստ տեսականին։ Ընկերությունն ունի 70 հեկտար սեփական այգիներ Վայոց ձորի Ռինդ եւ Աղավնաձոր գյուղերում եւ սեփական գործարան Արարատի մարզի Հայանիստ գյուղում։ Նոան անցում է կատարել օրգանիկ գյուղատնտեսության եւ գինեգործության։ Օգտագործում է հայկական խաղողի այնպիսի տեսակներ, ինչպիսիք են ոսկեհատ, արենի, խաթուն խարջի, թոզոտ, միլաղ, գարանդմակ, սպիտակ արենին։ Գինիները կարող եք ձեռք բերել քաղաքի սուպերմարկետներից կամ պատվիրել 3w.noawine.com։ Հրաշալի է, հիմա ճիշտ պահն է ձեզ ասենք, թե ինչքան շատ հյուրեր ունենք եւ ինչքան շատ թեմաներ ենք անդրադառնալու։ Նախ մեր հյուրերի հետ զրուցելու ենք Հայաստանում Ամերիկյան Միացյալ Նահանգների դեսպանատան կողմից հայտարարված Վրաստանի Հանրային Կապերի ինստիտուտի ժուրնալիստիկայի 24-26 թվականների մագիստրոսական ծրագրի մեկնարկի մասին, եւ այսուհետեւ շատ հետաքրքիր եւ արդիական ներկայացման մասին ենք զրուցելու հյուրերի հետ որպես մագիստրոսական կրթություն։ Հուլիսի 13-ին ՎԱԴ թատրոնի բեմում հայրենիք ներկայացումն է։ ՎԱԴ թատրոնը իհարկե հնչում է էքսկլյուզիվ եւ ճակետների մեջ սիրելի հեռուստադիտողներ, բաց հայտնելու ենք մեր եթերում։ Նաեւ հուլիսի 14-ին Գյումրիում տեղի կունենա ճանաչված երկիչ եւ սիրված գյումրեցի Գագիկ Մկոյանին նվիրված հոբելյանական երեկոն։ Եվ այո, մինչև էլ մեր հյուրերի հետ մենք զրուցենք շատ սպասված երեկոյի հյուրերի համերգային ծրագրի մասին, եւ ինչպես արդեն ասացինք, անպայման Pan Armenian Media դպրոցին ենք անդրադառնալու այս հետաքրքիր զրույցներից առաջ, նախ պետք է ողջունենք Սաթենիկին։ Միանշանակ մենք սոված, քաղցած կամ առանց դրա պատկերացումների չենք կարող ընթացք տալ եթերին։ Նախ ասենք, որ ֆուտբոլային ամենաթեժ երեկոները ընթացքի մեջ են, որոնց անբաժան մասն են կազմում մեր գործընկեր Bacon Product-ի արտադրած մսային սնեքերի լայն տեսականին՝ ջերկիներ, մսային զոհ ներ խոզի ախորժելի կողեր, խրթխրթան մսային չիպսեր, դե իսկ Bacon Product-ի հնդկացիների պատկերներով փաթեթավորված ջերկիները դարձել են շատերի ֆավորիտը, քանի որ այս ջերկիները նոր շունչ են գարեջրի սնեքերի հայկական շուկայում։ Դրանք եւ նորույթ են իրենց կտրվածքով եւ համային առանձնահատկությամբ։ Bacon Product-ի սնեքերի լայն տեսականին կարող եք գտնել Երևան քաղաքի գրեթե բոլոր սուպերմարկետներում, Bacon ֆիրմայի խանութներում եւ տաղավարներում։ Ճիշտ պահն է երևի խոսքը փոխանցել Սաթենիկին։ Սաթենիկ, բարի առավոտ։ Սունկը տեսել ենք, պանիր չկա, մնացածը պատկերացնում ենք։ Բարի առավոտ, Արման, Արտակ, գեղեցկադեմ տղամարդիկ այսօր մեր եթերում են, բարի լույս մաղթեցին, ասացին, թե ինչ տեսակի հյուրեր ենք ունենալու, ինչ թեմաների շուրջ ենք զրուցելու, իսկ երեք գեղեցկադեմ աղջիկներն էին, հատկապես ասում են, չէ, տղամարդիկ սիրում են, երբ որ իրենց ստամոքս լիքն է լինում, հագեցած են լինում, ժպիտը տեղն է լինում, սերը տեղն է լինում, հիմա ես մեր տղամարդկանց իհարկե մի անշանակ կերակրեմ, քաղցի զգացողություն չեք ունենալու, հատկապես որ արդեն նրանք նկատել են, թե սեղանի
ամեն ինչ կա, արտակ այո, ճիշտ է, սունկը կա, հիմա բաղադրիչները կհասնեմ, թվարկել իդեպ երեք գեր հագեցած, գեր ակտիվ եթերեր, բոլորը մեզ հետ եք սկսել օրը, հենց այդպես չէր, մի տունավոր էր ընտրված երեկվա մեր բաղադրատոմսը, որը շատ արագ պատրաստվեց, իդեպ շատ համեղ էր ստացվել, սմբուկ, սխտոր կամ սխտորի փոշի, Tonyan's Family Company կողմից առաջարկված, դա հիշում ենք, եթե համեմունք միանշանակ Tonyan's Family Company կողմից, թթվասեր խառնել էի շատ համեղ աղցաներ ստացել, իսկ այսօր գրգին գերհագեցած եթեր ունենք, գործընկերներս արդեն նշեցին, թե ինչ ենք անելու, բայց այդ ընթացքում ես քաղցած ինչպես նշեցի չեմ թողնելու ոչ ոքի, հարկավոր է հավի կրծքամիս մի փոքր շուտ է եկել, հասրել եմ արդեն ինչպես նշեցի, տարբեր համեմունքներով, բազմազան համեմունքներով, Tonyan's Family Company կողմից առաջարկված համեմել հավի կրծքամիսը, արդեն առանձնացրել եմ այստեղ, այն ինչ որ կա ինձ ձեռքի տակ, հավի արգանակն եմ ես խառնել, կծու պղպեղը, հեսա օրիգանոն կավելացնեմ պաների մեջ, կատնաշորային սխտորի փոշի եւ այսպես համեմել եմ, կարող եմ մոտավոր ասեմ արդեն 5-ից 10 րոպե համեմված վիճակում, այսինքն այն վիճակում է, որ ինձ հարկավոր է, մի քիչ էլ կթողնենք, լավ կխառնենք, դե ես ասեցի, որ հարկավոր է նաեւ կատնաշորային պանիր, հիմա որի մեջ կավելացնեմ ես օրիգանոն, իդեպ այս պանիրը սնկի հետ միասին ես կսելու եմ, հերթով շարելու եմ հավի կրծքամսի մեջ, որը ես արդեն հացրել եմ ծեծել, տափակացնել, համեմել, հետո դնելու ենք արդեն ջերոս, ջերոսնել էի դեպ միացված, իսկ ինչ վերաբերում է սնկին, ասեմ սնկի հետ էլ ինչ եմ արել, այստեղ հիմա դուք կտեսնեք սունկը, որը տապակվում է, մի փոքր ես իջեցրեցի գազի ջերմաստիճանը, ինչու, որովհետև վեգոնի կողմից առաջարկված խոզի ֆիլեն, մենք միասին բաց կանենք, մաներ կտրատելու եմ, ավելացնելու եմ վրան, եւ այդ ամենը, ինչ որ եփվում է առանձին կացայի մեջ, ես ավելացնելու եմ հավի կրծքա մսի մեջ եւ հատատելու եմ, փայտիկներն եմ նույնիսկ պատրաստել, դե եթե այս պահին ես ասում եմ ֆիլե, այն էլ բեկոնի կողմից առաջարկված, այն էլ խոզի ֆիլե, հիմա տեսականին բեկոնի ոչ, տեսականին ձեր էկրաններին կլինի, ես կմանրացնեմ, կկտրատեմ, իսկ դուք կծանոթանաք տեսականու հետ, այս պահին ասեմ բեկոն ընկերության արտադրած առօրյան սպարմամս հետ մսամթերքները, ներբիերշիկները, եփած ապխտած երշիկները ապահովում են ամեն օրվա համեղ պահերը, ընկերական ջերմ հավաքույտները անմոռանալի են դարձնում մսային սնեքերի լայն տեսականին, իսկ գինու հետ իդեալական համադրվող էքսկլյուզիվ տեսականին կդառնա ձեր կարևոր պահերի անբաժանելի մասը, բայց առանձնահատուկ ուզում եմ ներկայացնել արդեն շատերի սիրելի դարձած բեկոն պրոդուկտի ջերկիների բազմազան տեսականին, տավարի մսից դասական, կծու, տերիյակի սոուս սով հավի մսից, խոզի մսից պատրաստված, այս ջերկիները արդեն հասցրել են սիրվել շատ-շատերի կողմից, քանի որ ունեն վառ արտահայտված մսային համեմունքային համ, հագեցնում են, միևնույն ժամանակ հանդիսանում են պրոտեինով հարուստ մսամթերքի տեսակ, բեկոն պրոդուկտի ջերկիները կարող են գտնել Երևան քաղաքի գրեթե բոլոր սուպերմարկետներում, բեկոն ֆիրմայի խանութներում եւ մասնագիտացված տաղավարներում, թե ինչ, սա հասկացանք, ես կհասցնեմ մանրացնել, տեղափոխել արդեն սնկի հետ միասին կարակով, իդեպ կարակ եմ լցրել այնտեղ տշտշացնել, եւ համեմունքների մասին կուզեմ խոսել, քանի որ իսկապես Tonyan's Family Company-ն առաջարկում է բազմազան համեմունքներ, իսկ ես չկա մի առավոտ, ինչպես գործընկերներս ամեն անգամ նշում են, որ չկա մի առավոտ, որ ես շոկտվեմ Tonyan's Family Company կողմից առաջարկված բազմազան յուրօրինակ համեմունքներից, իսկ տեսականին իրենք նոր տեսականին առաջարկում, հենց այս պահին ձեր էկրաններին է, ասեմ առաջին անգամ շուկայում նոր առաջարկ Zalatoe Testa Պրանքանիշի կողմից շեֆ խոհարարների եւ բոլոր խոհանոցների համար հատուկ ճիշտ պահպանվող հերմետիկ զիփ փականներով 1 կիլոգրամանոց փաթեթներ, որոնք թույլ են տալիս չտեղափոխելով այլ տարաների մեջ պահպանել համն ու հոտը շատ երկար ժամանակ, ինչը համեմունքների համար անփոխարինելի առավելություն է համարվում, սա իսկապես հրաշալի լուծում է խոհարարների համար, փաթեթները կարող եք գտնել խանութներից կամ պատվիրել համագործակցություն զանգահարելով 0999-0466 երկրորդ հեռախոսահամարը 0946-60-84-14 հեռախոսահամարով, եւ իհարկե ցելի հեռուստադիտողներ, օրինակ ես այսօր օգտագործում եմ կատնաշորային պանիր, վրան կարող եք շատ հանգիստ ավելացնել, ես օրիգանոն ավելացրեցի որպես համեմունք, կարող եք նաև աշտարակատի կողմից առաջարկված թթվասերը ավելացնել, աշտարակատ, եթե ասում ենք, վստահ եմ, որ բոլորս գիտեն, որովհետև 30 տարի մեր հայկական շուկայում է, տեսականին այս պահին է, ես կխառնեմ, կներկայացնեմ աշտարակատ ապրանքանիշը, շուրջ ասեմ 30 տարի, ինչպես նշեցի, կատնամթերքի շուկայի առաջատարներից է, ընկերության բարձրորակ մթերքը նպաստում է առողջ սերնդի ձևավորմանը, աշտարակատը ունի կատնամթերքի, պաների, պաղպաղակի լայն
հասարակային տեսականի։ Ընկերության համար առաջնային է սպառողների առողջությունը, այդ իսկ պատճառով վերջինս որդը գրել է առողջ ծնունդ, առողջ սերունդ կարգախոսը, աշտարակ կաթ, սարի, կաթի ուժը։ Դե ինչ էլի հեռուստադիտողներ, ինչպես նշեցինք, գեր ակտիվ եթեր այսօր նույնպես լինելու է, շատ հետաքրքիր է լինելու, մնում եք մեզ հետ, ես սկսել եմ արդեն իմ աշխատանքը խոհանոցում, թողուբոհը, որը ես շատ սիրում եմ նշել, իսկապես խոհանոցային թողուբոհը, ինձ թվում է, որվա ամենասիրելի հատվածն է, հատկապես նախաճաշը։ Խոսքը փոխանցեմ իմ քաղցած գործընկերներին, ես սկսեմ պատրաստել, թող նրանք շարունակեն հյուրերին հյուրընկալեն տարբեր թեմաների շուրջ զրուցեն։ Համեցեք, Հարցած գործընկերներին կարող ես ընթացքում անակնկալներ մատուցել։ Այո, ինչ որ տանել։ Հունիսի 24-ից մինչև հուլիսի 15-ը ներառյալ Samsung ապրանքանիշի ողջ տեսականուց ցանկացած ամպրանք Mobile Center-ից գնելու դեպքում ստանում եք ապարիկի 100% պայմաններ առաջին 12 ամիսների համար։ 0% կանխավճար, 0 սպասարկման վճար և 0 տարեկան տոկոսադրույք։ Mobile Center Samsung-ի պաշտոնական ներկրողը Հայաստան։ Առավոտ, Հայաստանում Ամերիկան Միացյալ Նահանգների դեսպանատունը հայտարարել է Վրաստանի Հանրային Կապերի ինստիտուտի մագիստրոսական ծրագրի մեկնարկի մասին։ Այս ծրագիրը բավական գայթակղիչ է լրագրողների համար։ Մասնակցելով այս ծրագրին հնարավորություն կունենաք ստանալու 2 տարի շարունակ հարստացնել ձեր լրագրողական գիտելիքները եւ դառնալ պահանջված մասնագետներ, հատկապես մեդիայի ներկայացուցիչները պետք է ուշադրությամբ լսեն մեր զրույցը։ Ուշադրություն, որովհետև տաղավարում են ԱՄՆ դեսպանատան Հանրային Կապերի բաժնի դրամաշնորհների ղեկավար Լիաննա Սահակյանը, բարի առավոտ, եւ Վրաստանի Հանրային Կապերի ինստիտուտի ՋԻՊԱ ծրագրի շրջանավարտ Նվարդ Հովանեսյանը։ Բարի լույս։ Բարի լույս։ Եվ այսպես ՋԻՊԱ-ի մասին ոմանք գիտեն, ոմանք չէ, վստահաբար լրագրողական դաշտում շատ գիտեն։ Այս ծրագիրը որքանով է գայթակղիչ դիմորդների համար, այն փորձառու մասնագետների համար է, ում համար է։ Բարև ձեզ։ Նախ թույլ տվեք շնորհակալությունս հայտնել, որ հյուրընկալեցիք մեզ այսօր այստեղ եւ հնարավորություն ընձեռեցիք խոսենք մեր հայտարարած ծրագրի մասին։ ՋԻՊԱ-ն բավականին հետաքրքիր ծրագիր է մեր համար, արդեն ավելի քան 20 տարի է դրամաշնորհի ծրագրերից մեկն է մեր եւ մենք տարեկան վերջին մի քանի տարի ընթացքում, տարիների ընթացքում 5 շրջանավարտ ենք ունենում, որը նշանակում է 5 հոգի հայ ուսանողներ գնում են եւ 1.5 տարի ապրում են Վրաստանում, Թիֆլիսում, և մեր ծրագրի շրջանակներում իրենք ստանում են կրթաթոշակ, ուսման վարձն ենք մենք վճարում, բժշկական ապահովագրությունն է փակում և բացի դրանից հնարավորություն են ձեռում, որպեսզի ուսանողները կարողանան երրորդ երկիր պրակտիկայի գնան մի 3 շաբաթով։ Երրորդ երկիրը այդ ընթացքում է որոշվում, թե կա հաստատ երկիր։ Իրենք են ընտրում արդեն, իրենք ընտրում են և իրականում կարծում եմ ՋԻՊԱ-ն եւս օգնում է ընտրության հարցում, գուցե Նվարդը հավելի որպես նախկին ուսանող։ Նվարդ, հետաքրքիր է, նախ սկզբում ինչու որոշեցիք դիմել եւ ինչ ակնկալիքներ ունեիք, ինչ էիք ուզում սովորել ՋԻՊԱ-ից։ Ուրեմն ես ՋԻՊԱ-ում գայթակղվեցի դեռևս 2010-12 թվականներին, այդ թվականների շրջանավարտն եմ, եւ թե այն ժամանակ ու թե հիմա ՋԻՊԱ-ն կարծում եմ ամենա ազդեցիկ ծրագրերից մեկն է մեդիա ոլորտում հմտություններ, թե տեսական, թե գործնական, տեսական գիտելիքներ եւ գործնական հմտություններ ձեռք բերելու համար, ու ՋԻՊԱ-ն այդ առումով ինձ շատ մեծ իմ կյանքում մասնագիտական շատ մեծ խթան է եղել, այնտեղ սովորելու տարիներին նախ բացի մեդիա գիտելիքներից ես նաեւ ստեղծեցի շատ ամուր networking կապեր, թե տարածաշրջանային, թե միջազգային առումով, որը շատ օգտակար եղավ հետագայում, ու նաև առաջին իմ փորձառություններ որպես ավելի բազմամշակույթ մթնոլորտում սովորելու ու ապրելու, այդ առումով կարծում եմ շատ առանձնահատուկ նշանակություն ունի ՋԻՊԱ-ն։ Այդ հաջորդ հարցը հետևյալներ, որովհետև դուք ասում եք 2013-ից, ես գիտեմ, որ 10 տարի առաջ, այսինքն 2003 թվականից սկսած, 70, չէ, ավելի քան 70 ուսանող այս կրթօջախում ուսանել է, փորձ է ձեռք բերել, գիտելիքներ եւ այլն, հետաքրքիր է մեդիա ոլորտում հայկական ինչպեսի փոփոխություններ է այս գիտելիքների ֆոնից դեպի վերել, որակապես փոփոխությունները, ինչ պատկեր է այս կրթօջախից հետո։
ինքը սիրական լրագրող չեմ, կդժվարանամ այդ հարցին ավելի ճիշտ պատասխանել, բայց միանշանակ կարող եմ ասել, որ մեր շրջանավարտները իրականում խնդիր չեն ունեցել աշխատատեղեր գտնելու, շատ ավելի հեշտ տեղավորվել են, ունեցել ենք հոսքեր ցավոք սրտի, այո, ունենք օրինակ հիմա շրջանավարտներ, ովքեր աշխատում են Voice of America, Ամերիկայի ձայնում, Ամերիկայում, այո, ձեր գործընկերներն են, իրականում ավելի շատ որպես ուսանող իրենք, որպես շրջանավարտ ավելի շատ օգուտ են ստանում ծրագրից, իսկ ոլորտը իրականում ինչքան շատ կարողանանք մենք ֆինանսավորել շրջանավարտներ, ուսանողներ ունենանք, այնքան Դե իհարկե ներդրումը մասնագիտության մեջ միշտ լավ գաղափար է, հետաքրքիր է երբ է սկսվում արդեն նոր ծրագրի մեկնարկը, որտեղ երբ եւ ինչպիսի միջոցներով պետք է դիմեն, ինչպիսին է հայտերը։ Ուրեմն մրցույթը արդեն իսկ հայտարարված է, վերջնաժամկետը հուլիսի 15-ն է, եւ մեր թե ինտերնետային կայքում եւ թե Facebook-յան էջում տվյալներ կարող եք գտնել մեր այս մրցույթի հետ կապված։ Լրացնում են դիմումի թերթի կենթամենը 2-3 էջանոց թերթիկի, անգլերեն է լրացվում, եւ կից ներկայացնում են նաեւ պատճենները իրենց բակալավրի դիպլոմի եւ ներդիրի։ Եթե ունեն, եթե չէ, որովհետև նոր են ավարտել, կարող են դրանք մի փոքր ավելի ուշ ներկայացնել։ Եվ նաև երաշխավորագրեր են 2-3 ներկայացնում կամ գոնե անուններ են տալիս։ Վերջնաժամկետը ասեցի հուլիսի 15-ն է եւ իմեյլով են ուղարկելու այդ դիմումը։ Ովքեր կարող են դիմել։ Կարող են դիմել բոլոր ուսանողները։ Պետք է ավարտած լինեն, բակալավր անպայման պետք է ունենան, դիպլոմով, այո, եւ իրականում կարեւոր չէ թե ինչ ոլորտում են իրենց նախնա առաջին այդ բակալավրի կոչումը ստացել, կարեւորն այն է, որպեսզի կարողանան իրենք ցույց տալ, թե ինչ կապ ունեն լրագրության հետ, ինչով է պայմանավորված իրանց այստեղ դիմելու շարժառիթը որն է։ Եվ պարտադիր պայման է նաև անգլերենի իմացությունը, որովհետև դասընթացները ամբողջությամբ անցնելու են անգլերեն լեզվով։ Նվարդ, հետաքրքիր տարիներ առաջ, երբ դու ուսանել ես GPI-ում, այսօրնակ նորագույն տեխնոլոգիաները կարծես այսքան զարգացած էին, բայց հիմա արդեն գործիքները ավելի հստակ են։ Հետաքրքիր է, փոփոխություններ կան այն ժամանակ, դուք նորագույն տեխնոլոգիաներ ուսումնասիրել եք որպես մեդիայի ձև։ Նախ ես կուզեի հավելել մի միտք արտահայտել նախորդ հարցի հետ կապված, ես կարծում եմ, որ GPI-ում սովորելու GPI շրջանավարտները ընդհանուր առումով մեդիա ոլորտում ստեղծում են որակյալ կոնտենտ ու նաև էթիկական ստանդարտներին համապատասխան, որը ամենակարևորն է։ Հատկապես կուզեի դա շեշտել, իսկ նորագույն տեխնոլոգիաների հետ կապված կուզեի ասել, որ GPI-ում կրթությունը գործնական հմտությունների շրջանակում տալիս է այնպիսի հնարավորություն, որ օրինակ ուղիղ եթերում խոսես, հաղորդես լուրերը, կամերան ինքնուրույն վերցնես ու գնաս նկարես, օրինակ կարճ դոկումենտալ ֆիլմ, լիքը պրակտիկ բաներ կան, որոնց մեջ ներդրված են նոր տեխնոլոգիաների կիրառումը ու նաև ստեղծում են, փորձում են քեզ տալ այն բոլոր, այսպես ասած, գործիքակազմը, որ դու որպես լրագրող կկարողանաս թե տեքստ գրես, թե հաղորդում վարես, թե դոկումենտալ ֆիլմ նկարես, մոնտաժես եւ այլն։ Նվարդ, հիմա բոլորը հաղորդում են, որ հիմա բոլորը լրագրող են, բոլորը ուղիղ եթեր են մտնում այդ պարագայով, բոլորը սմարթ լրագրող ժամանակահաշ շրջանն է ամբողջ աշխարհում, եւ հետաքրքիր է քո կարծիքը այդ մասին, ի վերջո ինչ պետք է անեն ժուրնալիստները այդ պարագայում, երբ ժուրնալիստ են բոլորը մեզանից յուրաքանչյուրը։ Դե ինձ թվում է տեխնոլոգիաների հետ դժվար է մրցել, տեխնոլոգիաները նաև տալիս են որոշակի ազատություն, բայց դե որակյալ լրագրությունը կարծում եմ դեռևս շարունակում է մնալ կարևոր ու նաև բերել որոշակի ստեղծել ազդեցություններ ոլորտում։ Շատ լավ, ես վստահ եմ, հիմա շատ հետաքրքրված հեռուստադիտողներ դիտում են մեզ եւ նաեւ ցանկություն են ունենում իրենց մեջ այո մասնակցելու այս ծրագրին։ Ինչ փուլեր պետք է անցնեն, ինչ պետք է անել, մինչեւ Թիֆլիս հասնել, Թբիլիսի, այնուհետեւ արդեն Թբիլիսիում կատարվելիք։ Շատ լավ։ Ուրեմն առաջին հերթին ներկայացնում են, լրացնում են եւ ներկայացնում են հայտը դիմեցին, իմեյլով ուղարկեցին, ընտրությունը արվում է ամերիկյան դեսպանատանը եւ ինտերվյուների են հրավիրում լավագույն, չգիտեմ, երիտե մի 10 հոգուն, որից արդեն ինտերվյու ընթացքում կընտրենք 5 լավագույններին։ Այն չափանիշներն է հետաքրքիր, ինչպես եք ընտրում։ Իրականում ինտերվյու ենք անցկացնելու,
անգլերեն լեզվով, կարևոր չափանիշ է անգլերենի իմացությունը, իրական միակ տեստ այդ որպես այդպեսին այդ ինտերվյուն է լինելու, ուրիշ ոչ թե դիպլոմը կա, արդեն պարզ է որ մասնագիտությունը։ Եվ ինչքանով է հետաքրքրված այդ տվյալ անձը այդ ոլորտում աշխատելու իր ունեցած հետագա ծրագրերի հետ կապված, նաև դրանք էլ շատ կարևոր են։ Եվ երբ որ արդեն 5 լավագույնին ընտրեցինք, մենք կապում ենք ԺԻՊԱ-ի համալսարանի հետ, իրենք իրար հետ արդեն աշխատում են, այդ վավերացումներն են գնում թերթիկների եւ իրենց որպես ուսանողի կարգավիճակ տալու թղթաբանությունը արդեն ԺԻՊԱ-ի համալսարանի ադմինիստրացիայի հետ անում են, հասնում են ուսանողները Վրաստան, Վրաստան բացում են բանկային հաշիվ, ՋԻՊԱ-ի համալսարանը կրթաթոշակները կամ ամեն ամիս կամ գուցե 2-3 ամիս երամսյակով կախված նրանից թե ինչ երևի կարծում եմ սկզբում 2-3 ամսվա են տալիս կանխավճար, հետո ամեն ամիս։ Դա շատ կարևոր է։ Ուզում եմ ասել, իրականում դա շատ կարևոր է, որովհետև այդ գումարներով մարդիկ պիտի ապրեն այդտեղ, կենցաղավարության մասին է խոսքը։ Եվ նաև կարևոր բան է ասեմ, որ ՋԻՊԱ-ի համալսարանի ադմինիստրացիան օգնում է նաև տուն գտնելու հարցում, այնտեղ վարձելու, մնալու։ Հայաստանից քանի մասնակից կլինի այս տարի։ Եվ երբ հայտնի կլինեն անունները, ի վերջո։ Ես ենթադրում եմ, մինչև հուլիսի 20-ը մենք պետք է որ ունենանք արդեն, որովհետև շատ ժամանակ չի մնում, որպեսզի այդ հա թղթաբանությունը փորձեն ժամանակի ընթացքում անել, որ հասցնեն։ Դե ինչ, նվազ ձեզ մաղթենք շատ-շատ կոնտենտ, լավ բովանդակություն ստեղծեք եւ տարածեք, այսօր Դաուդի ջրի պես ինձ թվում է պետք է եւ համաձայնություն եւ ամենուր։ Ձեզ էլ լավ շրջանավարտներ։ Շնորհակալություն։Առավոտ սիրելի հեռուստադիտողներ, եւ այսպես հուլիսի 14-ին Գյումրիում Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնում տեղի կունենա Հոբելյանական երեկո, նվիրված ճանաչված երգիչ եւ սիրված գյումրեցի Գագիկ Մկոյանին։ Ընդամենը 60 խորագրով համերգային երեկոյի սպասված կատարումների, հյուրերի եւ սպասելիքների ու անակնկալների մասին պատմեն մեր հյուրերը։ Այո, բարի առավոտ, մեր հյուրն է Գագիկ Մկոյանը, ուրախ եմ ձեզ տեսնել, եւ պրոդյուսեր Մկրտիչ Մանուկյանը, բարի լույս, ոնց եք։ Բարի լույս, լավ, դուք։ Շնորհակալություն, ուրախ եմ ձեզ տեսնել մեր տաղավարում։ Եկեք պատմենք սպասվելիքի մասին, ինչ է սպասվում գյումրեցի հանդիսատեսին եւ Գյումրի քաղաքի հյուրերին ու հյուրերի տեսքերին։ Մկոյանը դառնա 60 տարեկան հենց հուլիսի 14-ին, մենք որոշեցինք դրամատիկականի շենքում համերգ կազմակերպել, բնականաբար կլինեն հյուրեր, կլինեն անակնկալներ, բայց ֆորմատը մի քիչ փոփոխված է, ինչ իմաստով, որ դեպքում կլինի մաքսիմում մենակ Գագիկ Մկոյանը։ Միշտ եղել եմ, որ իր ընկերները, երկիջ, արվեստագետ ընկերները գալիս են, շնորհավորում են, այս անգամ մենք մտածել ենք, որ մենակ Գագիկ Մկոյանը լինի, մի 200 անակնկալ կունենանք, բայց ընդհանուր համերգը կառուցված է պատմության տեսքով, ֆիլմի տեսքով, որ նկարահանել ենք Մկոյանի պատմությունը եւ ինքը կերկի ու այդպես համերգը կընթանա։ Իհարկե չէր ցանկանա Մկոյանը թատրոնի դրամարկղում, թատրոնի շենքում լիներ այդ համերգը 60-ամյակը, որովհետեւ չգիտեմ, կարող է մտածում էր 60 տարին պետք չէ նշել, բայց ամբողջ կյանքում 60 տարին հակառակ հակառակ մեկ 40-ի մասին են ասում, մեկ 40-ի մասին չեն ասում, 40-ը ծնունդը չեն նշում, դա ինքը սախյանք, ինքը բացի երկիշ լինելուց մեր քաղաքում մեծ եւ պետական մեծ միջոցառումները իր կամպանիան է կազմակերպել, նաեւ պրոդյուսերական մեծ ստուդիա ուներ ու ունի Գյումրիում, սաներ ուներ, երկիչ երաժիշտները բոլորը ցայնագրվել են եւ աշխատել են պարոն Մկոյանի հետ։ Երկար տարիներ ինքն է կազմակերպել մեր քաղաքում նաև նման հոբելյանական երեկոներ։ Այս անգամ, երբ որ ես ուզեցա կազմակերպել, մի փոքր վախեցա, որ հենց դեմից գնայի, ասեի, որ գիտես, պետք է անենք այս ամեն ինչը, սաղ պատրաստեցինք, արեցինք, սաղ վարձակալեցինք, թատրոնը, սաղ պոստերները սարքեցինք, գցեցինք համարյա թե Facebook և գովազը տեղադրենք, նոր մկան ասցին, որ 14-ին պետք է երկեսը։ Այդ ամենահաճելի հատվածը։ Դուք հրավիրված եք ձեր հոբելյանական համերգին։ Նախ բարի լույս, ինչպե՞ս եք։ Փորձում ենք լավ լինել։ Տեսեք, երբ 60-ամյա հոբելյար է լինում, մենք ինքներս սկսում ենք մեկ-մեկ մեզ համար մտածել, ինչ են կարել այս կյանքում, ինչ կարևոր գործեր են կարել, ում ձայնագրեցինք, ում քանի անգամ ճանապարհ հարթեցինք, դա շատ կարևոր է։
Ինչ եք մտածում ձեր 60 տարիների այս ապրած հետաքրքիր դրվագների մասին? Նախ շնորհակալություն հրավերի համար։ Ինչ կարելի է մտածել։ Երկար տարիներ Գյումրի քաղաքում փորձել ենք ստեղծել մի անգյուն, որտեղ բավականին երիտասարդ երգիչ երգչուհիների փորձել ենք անել ասպարես։ Լավ թվաց, ստացվել է Վաճի քաղաքի մեծ մասամբ միջոցառումները կազմակերպել է, ինչպես ասաց Մագարտիչը, մեր կողմից։ Բավականին երկար տարիներ Գյումրիում այդպիսի գործունեություն ենք ծավալել։ Դուք ձեր 60 տարիները հետաքրքիր խանդավառությամբ եք հիշում, այսպես երբ հետ եք հետադարձ հայացք եք ուղղում։ Դե մի գներես, բա այս սերունդի, բարոյական սերունդի մի քիչ իրանց մոտ այսպես բան կար։ Երկրաշարժից առաջ ու երկրաշարժից հետո, դե բնականաբար բարոյականի պատմելով երկրաշարժից առաջ առաջադիրքերում են եղել այս մեր լեզվով ասած շոուբիզնեսի մեջ։ Երկրաշարժից առաջ կնենես Մագարտիչյան, երկրաշարժից առաջ Գյումրին շատ-շատ իրոք առաջ էր, թե երաժշտությամբ, թե արվեստի մեջ։ Արվեստը ընդհանրապես, այո։ Բայց հետո ձեզ համար երևի ավելի դժվար դրության մեջ ստեղծագործել, ստեղծագործող մարդկանց ճանապարհ դար, դա էլ մեկ ուրիշ։ Եվ 90-ականներին արդեն կազմակերպել որևիցե բան, արդեն այդ ժամանակ քաղաքին դժվար էր։ Մարդիկ ոչ սիրտ կար, ոչ հավես կար, այսպես ասեմ։ Բայց այնուամենայնիվ կարողացանք։ Եղավ այն, ինչ եղավ այս տասնյակների ընթացքում։ Հիշում եմ, գնալով բանական է, որ մեծ միջոցառում կազմակերպեց, չեմ հիշում քաղաքի օրը, թե վերջի զանգերեն ված մեծ էին տոնում։ Այնուամենայնիվ բեմ հասկացողություն, ֆերմա չկար։ Եկա կազմակերպվածներից երկու հատ պանելավոզեր որ կան, գիտես, պանելավոզեր կծրած պետական միջոցառման մասին խոսքի եւ բեմին ցախում պանելավոզները, այդ դժվարին տարիներին անկեղծ մնաց Գյումրիում, ինչեւ այսօր մնում է Գյումրիում, շատ-շատ հրավերքներ ունեցել տարբեր երկրներ, նաեւ մի փոքր ժամանակ հատված եղավ, որ Երևան եկավ, Երևանում աշխատեց հայտնի ռեստորաններից մեկում, բայց նորից վերադարձավ Գյումրի, իսկական լեննականցի է ու հանցագործություն կլիներ չանել էս համերգը, ինչքան է պարոնականը չուզեր, որտեղ մարդ, որը սաղ կյանքը Գյումրին սիրել է, ամեն քար, ամեն թուփ, ամեն թաղ։ Եվ ինչքան երիտասարդ կամ երգիչներ, որոնք հետագայում գումար են աշխատել, կարիերա են հարթել, նրանց դուք տվել եք։ Ձեր թեթև ձեռքով։ Ինչեւ որսել աշխատել կայացած երգիչ երգչուհիներ, որոնք բավականին ինչն է կարևոր այս 60 տարիների համար։ Մի քիչ ուզում եմ փիլիսոփայեք, պարոն Միկոյան, փիլիսոփայում եք։ Ինչն է կարևոր։ Այո։ Դեք ասա, ընդհանրապես կյանքում կարևոր է մաքուր ապրել, ճիշտ ապրել, խիրջ ունենալ։ Եվ ամենակարևորը չսդել, ես չեմ սիրում։ Իսկ որպես արտիստ, ո՞րն է նախապայմանը, կարևոր դետալը, որ պիտի արտիստը ունենա իր կյանքում, որպեսզի եւ պահպանի սիրված լինելը, եւ մարդկային որակները։ Այո, մարդկային որակները չկորցնի այդ ճանապարհին։ Մարդկանց կողմից սիրված լինելը հենց ինքնին նոր իմ խոսքերից հենելով ասեմ, որ հենց մեծամտություն չունենաս, ինչպես ասեմ։ Չէ, այսօր Գյումրվա բարբարով մի հատ բան կա, չէ՞։ Մկոն չէ տենց նայում, զարմացյակ որ ասենց։ Ասում եմ, մուկ չեղած մեշոք մի ծագի։ Բայց միշտ մուկն է մեշոք ծաղկով։ Մի հատ ճանաբար անցի, ցույց տուր դու ով ես, հետո նոր մեծամտացիր։ Ես ես 60 տարիների ընթացքում ինձ թվում է աստիճաններով եմ բարձրացել, հիմա ես ներքև իջնելն են, նույն ձևի աստիճաններով պետք է իջնել։ Ես գիտեմ։ Ներքև կա իջնել որևէ բան կյանքում, որը թվում է դու ներքև ես իջնում։ Բոլորս էլ ով որ բարձրացել է, ես այն բարձունքի մասին չի խոսքս, որ ասեմ, դու ես։ Դա ամեն մեկ իր բարձունքն է։ Հա։ Ուղղակի գալիս եմ մի պիկ, արդեն այդ 60 տարին ինքնին այդ պիկն է, որ դու բարձրացել ես այդտեղ, որ դրանից հետո նորից չբարձրանաս։ Դրանից հետո արդեն պետք է այդ Դուք որպես երգիչ, եթե չլինեիք Գյումրիում, օրինակ, լինեիք Միացյալ Նահանգներում, հետաքրքիր է, այդ կարիերան ինչպեսին կլիներ, մտածել եք։ Բոլոր արտիստը, կարծում եմ, ցանկացած մի վարկյան գոնե մտածել է համաշխարհային հռչակի մասին։
Նայեք, ես մեծամտորեն չենչի, թե Միացյալ Նահանգներում, թե Ռուսաստանի Դաշնությունում, ավելի շատ Ռուսաստանի Դաշնությունում, շատ տարբերակ կար մնալու, ապրելու, ես նույնիսկ Երևանում մի տարի ապրելով, ես չկարողացա, ես չգիտեմ ինչի համար այդ քաղաքը ինձ ծկում է։ Դե ծննդավարն է եւ ինչպես ասում են, կա որ գնում են հանուն կարիերայի, բայց դե կան այսպեսի ազնիվ կերպարներ, որոնք որ շատ չեն։ Համել կարքին քաղաք է։ Եվ կարքին քաղաք է, այո։ Ես ուզում եմ եւս մեկ անգամ հիշեցնել, որ հուլիսի 14-ին Վարդան Հաճեմյանի անվան Գյումրու դրամատիկական թատրոնում սպասվում է հրաշալի համերգ, այնպես որ բոլոր թե գյումրեցիներին, թե երևանցիներին ու ընդհանրապես Հայաստանում անպայման այցելեք Գյումրի, որովհետեւ նախ շատ կսիրեք, եւ երկրորդ կունենաք հրաշալի համերգային հատված երեկոյի ընթացքում։ Գագի, քանի ձեզ հյուրն կարել ենք, մենք բոլոր մեր արտիստներին խնդրում ենք փոքրիկ հատված կատարել բազմազար մեր հեռուստադիտողների համար։ Ձեր առիթ ունենք տեսնելու, այո, միջև 60-ամյակը։ Ինչ-որ մի բան փոքրիկ հատված է։ Ես կադարեմ։ Այո։ Ոչ դժվար կլինի ճանապարհը։ Եթե առավոտ 4-ին է թողել քնեմ, բանում ոչ գիշերը, հա, նոր ճանապարհին եմ ես մի քիչ քնել։ Ես անգամ նոր եղել։ Հերստադիտողներ։ Մենք մի հատ սիրուն երկ ունենք, տարիներ առաջ է գրվել։ Մի առիթով էլ ասցի չէ, ես երբ որ ֆորշը երկեց Երևանի մասին երկը, այսպես մեջս մի քիչ թեթև նախանձ առաջացավ։ Ասի, ինչի՞ մենք չունենանք բան, եւ փորձեցինք մի երկ գրել, ինքը կոչվում է Իմ հուշերի քաղաքը։ Սիրում եմ Գյումրի քո փողոցները, հին մայլեքդ եւ թաղերդ նոր։ Անցյալի կարոտն ու վարհուշերը ինձ բերել են իմ քաղաքն այսօր։ Արի ախպեր, դարձիր իմ ընկերը, հին ուստեքը ավախել չկան, ես կուզեմ շրջել այսօր մայլեքը ու հիշել քաղաքն իմ մանկության։ Այդպիսի մի հատ երկենք գրել։ Դե ինչ, մենք ձեզ այդ օրը մաղթում ենք նախ շատ ուժ եւ էներգիա, որ կարողանաք համդիսատեսին փոխանցել եւ նաեւ ստանալ։ Մկոր լավ համերգ, լավ օր եւ լավ դրամատուրգիա։ Եթե մգոն է խառնված, հոբելյանական տորթը կտրելուց էլ լավ երազանք կպահեք։ Ձեզ էլ հրավիրում ենք, եթե սիրով հրավիրում ենք։ Անպայման Արմանի հետ ամսի անկեղծ եւ հուլիսի 14-ին։ 14-ին։ Շնորհակալություն։ Ձեզ լավ օր եւ լավ դրամատուրգիա։Եվ այսպես մենք մեր խոհանոցում հրաշալի գայթակղիչ բույրեր է տարածված եւ ընդհանրապես տաղավարում, դա նշանակում է, որ մենք շուտով տեղափոխվել ենք խոհանոց, բայց մինչեւ այնտեղ գնալը ներկայացնենք մեր գործընկերոջը։ Աշտարակ Կատ Ապրանքանի շրջ 30 տարի կատնամթերքի շուկայի առաջատարներից է։ Ընկերության բարձրորակ մթերքը նպաստում է առողջ սերնդի ձևավորմանը։ Աշտարակ Կատը ունի կատնամթերքի, պանրի եւ պաղպաղակի լայն տեսականի։ Ընկերության համար առաջնային է սպառողների առողջությունը, այդ իսկ պատճառով վերջինս որդեգրել է առողջ սնունդ, առողջ սերունդ կարգախոսը։ Հիմա ճիշտ բանն է խոսքը փոխանցելու Սաթենիկին, որովհետև նա ինչ-որ գործողություններ էր անում, ինչ-որ բան էր տապակում։ Իդեպ, երբ սկզբի հատվածում Առավոտյան տեսանք սունկը, ես հետո հանդիպեցի Ֆիլե, Բեկոն, շատացել այդ։ Այո, մի խոսքով հավի կրծքամիս, տեսենք թե ինչպեսի խմորումներ է։ Բարի առավոտ։ Բարի առավոտ, ոնց եմ սիրում, ես ուղիղ եթերի մոգական ուժը, որ կարողանենք ուղիղ եթերի եթերում տարբեր տեսախցիկներով միասին զրուցել, ավելին ասեմ, ոչ միայն նրանք տեսան, կարողացան գովազդի ընթացքում համտեսել իսկապես համեղ է եղել, ոչ միայն տեսքը, նաև բույրը։ Հիմա ինչ եմ արել, հավատարիմ հեռուստադիտողներին, ովքեր հենց նոր միացրել եւ ուզում են հասկանան, ինչ եմ պատրաստելու այսօր, ասեմ, Հավի կրծքամիսը Տենյանս Family Company կողմից առաջարկված համեմունքներով համեմել եմ, այնքան որքան հարկավոր է մնացել է համեմված Հավի կրծքամիսը, այսինքն ամբողջական համեմունքները լրի վերցրել է իր մեջ։ Այնուհետև սունկը շամպինյոն տեսակի մանր կտրատել եմ, տշտրացրել եմ տապակի վրա, այնուհետև ավելացրել եմ խոզի ֆիլեն, բեկոնի կողմից առաջարկված, ստացել եմ այն, ինչ ունեն։ Եվ իհարկե մեզ հարկավոր է կատնաշորային պանիր, որը Տոնյանս Family Company կողմից առաջարկված
օրիգանոյով համեմել եմ։ Թողել եմ երկուսը, որպիսի ավելի պարզ միասին աշխատենք, այնինչի մասին նոր խոսեցի։ Բաղադրիչների հետ ձեզ ծանոթացրեցի։ Պատրաստման ընթացքի դեպ շատ արագ է պատրաստվելու, քանի որ հատկապես ջեռոցը ես արդեն միացրել եմ, տաքացված է, հավի կրծքամիսն էլ մաքսիմում 30 րոպեում պատրաստվում է, իսկ մնացած բաղադրիչները, որոնք արդեն թվարկել եմ առանձին փոքրի կապսեի մեջ էստեղ լցրել եմ, մենք կարող ենք լցնել մեջը և պատատել։ Ես կարծում եմ, ինչու ոչ, այսօրվա իմ առաջարկածը Նոա գինիների հետ շատ համահունչ կլինի, ուզում եմ ներկայացնել մեր գործընկերոջը, Նոա դասական կարմիր գինին, ասեմ պատրաստված է Վայոց ձորի Ռինդ և Աղավնաձոր գյուղերում գտնվող Նոայի սեփական այգիներում աճող Արենի խաղողի սորտից, ունի կարմիր բալի, ազնվամորու, սև հաղարջի համեր և արտահայտված երկար ետնահամ, հրաշալի համադրվում է սթեյքի, ինչու ոչ, այսօրվա իմ պատրաստածի հետ էլ շատ համահունչ կլինի, պանրի, մսային, այլ ուտեստների պաստայի հետ։ Գինին կարող եք ձեռք բերել քաղաքի սուպերմարկետներից կամ գնել www.noawine.com կայքից։ Ես փաթաթեմ, դուք որոշեք, թե որ գույնն եք նախընտրում այսօրվա իմ առաջարկած համեղ կերակուրի հետ վայելել։ Փաթաթել եմ, ի դեպ փայտիկ կար իմ ձեռքի տակ, բայց հասկացա, որ նույնիսկ փայտիկի անհրաժեշտությունը չունեմ այսօրվա համեղ ուտեստի, բայց եթե մի քիչ ձիք է, լավ չեք տշտրժացրել, ծեծել ավելի ճիշտ, այդ դեպքում կարող եք փայտիկը օգտագործել։ Դնում ենք մյուս հավի կրծքամսերի կողքին և տեղափոխել եմ արդեն ձեր հետ միասին ջեռոց, հանեմ ձեռնոցը և տեղափոխենք այնտեղ։ Ամենաշատը, ինչպես նշեցի, 30 րոպե, 20-ից 30 րոպե, հատկապես որ բարձր ջերմաստիճանի վրա միացված է մեր ջերոցը։ Դե ինչ, մենք խոսեցինք կերակուրի մասին, բայց ունենք նաև գործընկեր քաղցրությունն է ապահովում, խոսքը դարույնքի մասին է, 25 տարի հայկական շուկայում է, ապահովում է մեր քաղցրությունը, կարող եմ այդպես ասել, Սպարողի ներկայացնում է շուրջ 200 անուն քաղցրավենիք։ Նարոյինք ընկերությունը համարվում է հայկական շուկայում քաղցրավենիքների արտադրությամբ զբաղվող լավագույն ընկերություններից մեկը, որը տարիներ շարունակ եղել է մեր կողքին։ Արտադրանքը բացառապես հիմնված է բարձր որակի ապահովման և համի պահպանման վրա։ Ի դեպ, մենք գործընկերներս նշեցին, որ քիչ հետո հրաշք բալիկները լինելու են մեր տաղավարում, նրանք սիրում են դարոյինք, այնպես որ նրանք արդեն տաղավարում վտվտում են, ես կհասնեմ նրանց իմ ձեռքով հյուրասիրել, դարոյինքի աղիծողիկներն են սիրում, այնտեղ քաղցրավենիքներ կան, բայց այս պահին, քանի որ գրեթե ավարտեցի, նկատեցի, սեղանս հավաքեցի, ուզում եմ կաֆե պելեմ վայելել, ասեմ, որ երկրորդ գավաթ սուրճն է։ Գործընկերներս արդեն վայելել են, պատմությունը պատմել են, ես էլ վայելեմ և ասեմ, իսկական յուրահատուկ բույրով որակյալ սուրճը, տեսականին ձեր էկրաններին է, զարմանալի չէ, քանի որ ընկերությունը սուրճի հատիկները հավաքելու, բովելու, մանրացնելու հատուկ եղանակ ունի։ Ինչի արդյունքում թունտ ընդգծված համով տպավորիչ բույրով սուրճ են վայելում, նույնն էլ ձեզ եմ խորհուրդ տալիս, եթե դուք ևս գնահատում եք իսկական բրազիլական սուրճը, հավատացնում եմ ձեզ, առանց երկար վարանելու, ընտրեք կաֆե պելե, այն կօգնի ձեզ արթնանալ, թարմանալ, զովանալ։ Դե ինչ սիրելի հեռուստադիտողներ, բալիկները երգելու են հայրենասիրական երգերը, պան Արմենիայի բալիկները, այստեղ ասում եմ, տեսախցիկից այն կողմ դուք չեք տեսնում, թե ինչ է կատարվում։ Մեր քայլերը միշտ ամուր ու խրոխտ են, մեր ազորվող մի վրա։
Ես շատ եմ հավանեցի դուրս գալու պահը տակադից։ Իսկ կա մի ճշմարտություն, որ երեխաները երբեք չեն սխալվում, այս երկում շատ լավ է ասում, նրանք ներկան են եւ նրանք ապագան։ Իսկ նրանք Պանարմենյան մեդիա դպրոցի աշակերտները, ուսանողները, որ դպրոցը ամեն տարի նորանոր սերունդներ է տալիս ու կրթում եւ շատ կարեւոր է, այո, կրթության համար այստեղ վերել երեխաների, որոնք անփորձ են, որոնք նոր են իրենց կարիերան անում, նրանց հղկերը Պանարմենյան դպրոցի մեծագույն կարևոր ներդրումներից մեկն է։ Սիրելի հեռուստատիտողներ, ես սիրով ներկայացնեմ, տաղավարում են Պանարմենյան մեդիա դպրոցի տնօրեն Նաիրա Սահակյանը, բարի առավոտ, վոկալի դասախոս Նոնա Ալեքսանյանն ու կարուսույց Էմանուել Սիսակյանը, բարի լույս։ Նաիրա ջան, մի փոքր խնդրում եմ, պատմեք մեզ Պանարմենյան դպրոցի մասին, ընդունելությունը երբ է, երբ է սպասում աշակերտների հոսքը։ Այսպես ասեմ, որ մեր Պանարմենյան մեծ դպրոցը մեկնարկվել է 2016 թվականից եւ առ այսօր շարունակվում է իր գործունեությունը։ Մենք ունենք մեր ուսանողների մեծերի խումբ, այսպես ասած, եւ մեր տեսակ լուսավոր արևոտ երեխաների խումբ։ Երեխաները դասավանդում են 1 տարվա, 1 տարի հետեւում իրենց ուսուցումը եւ այս օգոստոսին ավարտելու են եւ սիրով կսպասենք նոր բալիկներին։ Նաև ուզում եմ նշեմ, նաև արցախցի մեր երեխաներին եմ հրավիրում, որպեսզի գան մեզ մոտ, տակ մթնոլորտում իրենց հետ կպարապեն պրոֆեսիոնալ մասնագետները, իրենք բացի բարից, վոկալից, նաև դասավանդում ենք իրենց թատերական արվեստ, դերասանի վարպետություն, կինովարպետություն, կամերայի հետ աշխատանք, բեմական խոսք, եթե չի սպասվում։ Ինձ սիրով կսպասեն բոլորին։ Եվ մեկ անգամ եմ նշեմ, մեր արցախցի երեխաների համար հատուկ պայմաններ կան, նենց որ եկեք օգոստոսից կսկսենք։ Նկատելի է, որ տարիքային տարբեր խմբեր են նույն դասարանում, հա, որպես այդպիսին, դա քրքիր է, քանի տարիքային խումբ կա եւ որ տարիքից է սկսվում ուսուցումը։ Տեսեք, մանկական մեր խմբում 10 տարեկանից մինչեւ 15 տարեկան են, շատ իրար հետ մերձեցվում են, նույնիսկ տարիքային այդ տարբերությունը չես գում։ Իսկ մեծերին արդեն 16 տարեկանից ի վեր, նույնիսկ ունեցել են 45-50 տարեկան ուսանողներ։ Չկա սահմանափակում, որտեղ երազանք է, գիտեք, մեծը դաշտ է եւ հնարավորություն ենք տալիս։ Էմանուել, հետաքրքիր է, երեխաների հետ աշխատելը շատ բարդ է, գիտենք, այս ազատ ժամանակահատվածում երեխաները սիրում են ցակուցերի չլսել, բարի մեթոդաբանությունն ունի, ինչ է կանոն, որ նրանց կայթակից համախմբում եք նա։ Ես սկսել եմ բարել 15 տարեկանից ու իմ խմբում, որտեղ բարում եի, կան երեխաներ ու փոքրուց զգացի, որ ինձ մոտ իրանց հետ լեզու գտնելը ստացվում, հա, ու լինում է սովորացնել, ու այլ բանա լինել լավ մասնագետ, այլ բանա, որ կարողանաս իրոք սովորեցնել, դա ստացվի քո մոտ հատկապես երեխաներին ու բարթա այն տեսանկյունով, որ շատ լավն են, ակտիվ աշխուժ չարաճճի, բայց շատ լուսավոր են ու իմ համար ոնց որ ավելի հաճույքա իրանց հետ աշխատելը ու այդ դժվարությունը դա ծածկում է։ Ինչ բարի տեսակ եք նրանց սովորեցնում։ Բրեյքդանս ու հիփ-հոփ, բայց ավելի շատ հիփ-հոփի վրա շեշտը, որպեսզի կարողանան ավելի շարժվեն բարային տեսանկյունից, որովհետև բրեյքդանսը ավելի հնարքներով հարուստ բարա, մի քիչ ժամանակային տեսանկյունից քիչ ժամանակ։ Էմանուել, կա երեխա, որը բարային ունակություններ չունի։ Ես կասեի չկա ու ես հատկապես չեմ սիրում, երբ որ երեխաներ ասում են ինձ մոտ չի ստացվի, չի լինում, ես նույնիսկ սենց պատժամիջոց եմ մտածել 10 հատ գետ, միանում ասեմ, ով ասում չեմ կարում, որտեվ չեմ կարողանում, չկա, իհարկե կա տաղանդ ու աշխատասիրություն, բայց աշխատասիրության դեպքում ամեն ինչ նոնա նույնը չեն կարող ասել վոկալի համար, դիզայնային տվյալները դա իմելուստ է, այո, կամ կա երկեցիկ ձայն, կամ ունեն երաշտական տվյալներ, կամ չունեն, բայց այս դեպքում ես 1 տարի եմ միացել եմ Պանար Արմենյան տանիքին, դասավանդում եմ Ռոմանոս Մելիքյան անվան երաժշտական քոլեջում, վոկալիստ եմ, ինքս երգում եմ, եւ բացի դրանից ես երբ ծանոթացա Տիկին Նաիրայի հետ, ես ցանկացա, որ այդ երեխաները բացի բեմական արվեստից ուսումնասիրեն, ինչու՞ չէ, նաեւ երաժշտական, որովհետեւ թատերական ինստիտուտում բոլորը պետք է երգեն, պետք է նույնիսկ քննական նպահանջների մեջ է, այդ դեպքում հիմա արդեն բոլորը պետք է երգեր իմանան։ Այո։ Հիմա ես սիրով աշխատում եմ, խմբակային եմ իրենց հետ աշխատում, նույնիսկ եթե որոշ երեխաներ կան, որ շատ քիչ կամ գրեթե տվյալ չունեն, նրանք համատեղում են մյուսների լավ տվյալների հետ։ Ո՞նց ինչպես է։ Բոլոր ծնողներին թվում է, որ իրենց երեխաները ուզում են տանեն երկեցողության, այդ լսողությունն ասված է իսկապես կա կա չկա զարգացած։ Կա կամ չկա, բայց աշխատանքով կարող ենք խմբակային այս արդյունքը ունենալ, որ երգում են իրենք խմբակային շատ երգեր են, ես մի տարվա մեջ մի 5-6 երգ արդեն պատրաստել եմ իրենց հետ։ Ինչ երգեր եք սովորեցնում։ Տարբեր, հայնասիրական, մանկական, ինչու՞ չէ, փոքրերի հետ, կա տրիո, դուետ,
նաև պատրաստում եմ այդպես էլ երկու-երեք հոգով են ելույթ ունենում, լավերը ավելի բարդ երգեր են երգում, ովքեր քիչ ունակ են ընդհանուր խմբական երգերի մեջ։ Հետաքրքիր է, ինչպես է դասապրոցեսը անցնում երեխաների հետ։ Նախ ինչպես նշեցինք տարիքայինները, քանի որ տարբեր են, դասապրոցեսը ինչ ֆոնի վրա է։ Դե դասապրոցեսը մեր վոկալի եւ բարի, ինչ վերաբերում է վոկալին եւ բարին, մեկ ժամյա դասընթաց է, մեր շաբաթական մի դաս ունեն իրենք եւ կոնկրետ վոկալի դեպքում նրանք անում են ձայնավարժություններ եւ հետո արդեն երգերի ուսուցումը, փորձը համատեղում ենք նաեւ բարով, այս վերջին մեր մի քանի ամիսը Էմանուելի հետ մենք նույն ժամին ենք դաս պարապել, որ ես համար հեշտ է երեխաների հետ աշխատել, Էմանուելը ասաց, որ նրա մոտ ստացվում է, որ շատ ես փորձառու եմ, ես սիրում եմ, իրենք էլ ինձ հետ լավ հավեսով աշխատում են, իրենք էլ են շատ սիրում։ Նրա ինչպես հասկանում ենք, Պան Արմենյան դպրոց գալով կարող են, եթե ուզում են, թատերական աշխարհը գրավել, հրաշալի է մեդիան, նույնպես երգն ու պարը նույնպես կարող են բոլորը բոլոր խմբակներին մասնակցել դպրոցում, ասենք թենտրովի մասնակցություն, թենտրովի է, որ ուզենան, օրինակ թեկուզ մեդիան են ընտրել, բայց կամ վոկալի դաս ինքան բարի։ Գիտեք ինչ, մեզ մոտ ընդհանրապես այդ հնարավորությունը տրված է մի խումբ, ես նույնիսկ ասում եմ անպայման, եթե եկել եք մեզ մոտ, օգտվեք այս հնարավորությունից, այդ մեծերի մասին հիմա կասեմ, եթե օպերատորություն ես եկել, նաև մոնտաժը սովորի, որտեվ այս դարը smart դար է եւ մարդ պետք է բոլոր ունակությունները ինչքան կարող է վերցնել, անպայման, եւ այդ առումով ստացվում է բավականին լավ, որտեվ ձգտող երեխաները կան մոնտաժ օպերատորությունի դեպ, դա չենք նշել տեխնիկական հատվածի մասին, չխոսեցինք փոքրերի մոտ, դա չկա, բայց մեծերի, բայց ավելին ասեմ, մեր փոքր ուսանողները հետո կարող են դառնալ նաև մեր մեծ խմբերի, տենց այդպեսի փորձ են դենք ունեցել, փոքր ունեն այդ սովորությունը, մեծանում են, մեծանում են, ես տեսել եմ մեզ մոտ այդտեղ մեր փոքրիկ աղջիկան, որ եկել էր նկարահանման, ես իրան չճանաչեցի, արդեն հասուն, այսպես գեղեցիկ դառել էր, դե այս սերունդը, որին որ տեսանք ու լսեցինք, շուտով ավարտելու են եւ գալու են, ինչպես նաեւ դուք նշեցիք, նոր ընդունելություն, նոր սերունդ, երբ է տեղի ունենում իդեպ ընդունելությունները, ինչպես պետք է դիմեն։ Օգոստոսի ամսին կարող են այցելել մեր կայքը եւ գրանցվել այնտեղ օնլայն գրանցում եւ զանգահարել համար, այնտեղ նշված է, մենք կպատասխանենք եւ սիրով կսպասենք։ Պան Արմենյան կայքի հասցեն։ Պան Արմենյան մեծ սկուլ կայքն է, մեծ դպրոց կայքն է։ Ավարտելուց ինչ հետաքրքիր թողուբո է տեղի ունենում, այ ավարտականը հետաքրքիր է, ինչպես։ Մենք հիմա պատրաստվում ենք ավարտական իրենց այս բաց դասին եւ իրենց դիպլոմների այդ արարողությանը, իրենք պատրաստել են Սարոյանի, Վիլյամ Սարոյանի էտյուդներ եւ մոխրոտիկն են բեմադրելու։ Նաեւ ասում Արմենյան հայերենովել են շատ լավ թերապետում, մեր դասախոսները Մարգարիտան Շահվալացյան եւ Բիբենը Բաստաջան բավականին մեծ աշխատանք են իրենց հետ կայացնում, բացի դրանից նաեւ սովորում են կարդալ, գրքեր են իրենց անպայման դերակատարում, հրաշալի է, ֆիլմեր նայել, որ մենք կարող ենք ժամանակ առժանակ այցելել, շատ լավ կլինի, այդ որտեղ մթնոլորտ ամենակարևորն է, որտեղ սովորելու մթնոլորտ է, մենք ձեզ մաղթում ենք հաջողություն, նոր գալացող սերնդին մեծ ձեռքբերումներ եւ նոնա մենք բոլոր մեր վոկալիստներ ին խնդրում ենք փոքրիկ հատված երգել, մանավանդ որ այսօր ձեզ եւ դուք եք նշեցիք, որ նաեւ երգում եք, այնպես որ սարերի հովին մերնե, հովին մերնե, հովին մերնե, իմ յարի աչքին մեռնեմ, մի տարի է չեմ տեսել, տեսնողի յար աչքին մեռնեմ։ Ձեզ լավ վոկալիստներ, նույն այս երգեցողությունը սովորեցնեք մեզ սերնդերին, լավ պարտ, լավ ամեն ինչ։ Շնորհակալ եք։
Մենք արդեն մեզ ներս սկսել ենք։ Մենք մեր հյուրերի հետ տարբեր թեմաների շփումների մեջ ենք, բայց ունենք թեմա, որի շուրջ հավաքվել ենք։ Ուլիսի 13-ին Վատ թատրոնը հիմա կհասկանանք, որ ներկայացնի հայրենիք բեմադրությունը։ Ինչպես պետք է սիրել մեր հայրենիք, արդյոք կարելի է նեղանալ հայրենիքից, ինչ գին ենք մենք վճարում հայրենիք ունենալու համար։ Շատ ենք բոլորս մեր ընկերական շրջապատում զրուցում, երբեմն նեղանում իրարից, երբեմն վիճում ու անվերադարձ վիճում, եւ հենց այդ բոլոր խոսակցությունները հայրենիքի շուրջ են։ Ներկայացնենք մեր հյուրերին եւ սկսենք զրույցը։ Եվ այսպես տաղավարում են PS-ի եւ բեմադրության հեղինակ Միքայել Աթասունցը, բարի առավոտ։ Բարի առավոտ։ Դերասանուհի Անիկիտա Փզյանը, բարի լույս, եւ դերասան Հայկ Սիսերյանը։ Քանի որ մեր ժամանակը սուղ է, մենք ձեզ արագ ենք հարցեր տալու, ակնկալում ենք նաեւ դինամիկ պատասխաններ։ Նախ, որն է Վատ թատրոնը։ Երևի սկսենք։ Ինչու Վատ թատրոն, հա։ Ինչու անվանումը Վատ թատրոն։ Որովհետեւ քանի որ մենք շատ հաճախ սիրում ենք տարբեր գնահատականներ տալ տարբեր երևույթների, մենք որոշեցինք ասես արագի մեջ հակել հակնահատական։ Դուք մասնակցական գնահատականը մեզ գնահատական դրեցիք ու փորձեցինք սենց որպես ինքնասարկազմ դա ներկայացնել, քանի որ շատ հաճախ ասում ենք, որ այսինչը լավն է, այսինչը վատն է։ Մենք միանգամից տալիս ենք գնահատականը։ Հիմնականում կոլեգաները գալիս նայում են բեմադրությունները, պրեմիերաները իրար պաչիկով բարև են անում, բայց հետո խայտառակ քննադատում են։ Կամ գալիս են ներկայացում չհավանելու դեմքով, արդեն որպես այդպեսին գալիս են չհավանելու։ Իրականում առողջ քննադատությունը դա հրաշալի է, դրա նշան է։ Լիքը բան կարելի է քաղել, մնացած քննադատությունները, որոնք որ հենց ի սկզբանե միտված են այդ դեմքով, ասում ենք դուք մարքեթինգին ուշադրություն դարձնում եք Վատ թատրոն անունը եւ թե դա ուղղակի այդպես ի՞նչ առումով, ինչպես կազդի ձեր հեղինակության վրա։ Պիտի որ նորմալ, որովհետեւ մարդիկ հասկանում են, որ դա հետաքրքիր, բայց դե պետք է օրինակ տեսնել ինչպես օրինակ դա կանդրադառնա։ Փորձում ենք դասապես իհարկե ասի, երբ կգա ներկայացումը կնայի, իդեպ ինչպես նշեցինք, հայրենիքն է որպես այդպեսին գլխավոր հերոսը բեմում, հա։ Ինչպես եք մարմնավորել, ինչ միսուարյուն եք տվել հայրենիքի կերպարին, եւ ընդհանրապես ինչ պիեսը, ինչ բեմադրությունը, ինչ է սպասվում հանդիսատեսին։ Պիեսի հեղինակը ես եմ, չնայած ասեմ, որ փորձերի ընթացքում պիեսը բազմաթիվ փոփոխությունների է ենթարկվել, նաեւ հենց շնորհիվ դերասանական խմբի, որովհետեւ մենք քանի որ նույն վարպետի մոտ ենք սովորել թատերական ինստիտուտում, Լուսահոգի Վահե Շահվերդյանի, եւ նույն դպրոցն ենք անցել։ Այո։ Մեզ համար շատ հեշտ էր միմյանց հետ աշխատելը, եւ շատ հաճախ երբ որ ինչ-որ փոփոխությունների կարիք էր լինում, դա ստեղծվում էր հենց ամբողջ խմբի կողմից։ Մեր հայրենիքը, Հայաստանի կերպարը ինքը շատ հակասական կերպար է, ինքը շատ տարբեր է, այսինքն եւ կատաղի է, եւ ինչ որտեղ ագրեսիվ, եւ շատ տանջված, եւ շատ հոգնած, եւ այդ ամեն ինչին զուգահեռ նաեւ շատ լուսավոր եւ միաժամանակ ապագայի դրական սպասելիքներով, այսինքն ինքը իր մեջ ամբողջացնում է ընտանիքի մոր կերպարը, որը որ մեծ խնդիրներ ունի նաեւ իր երեխաների հետ, որոնք նույնպես տարբեր արժեքների կրողներ են, բայց եւ միևնույն ժամանակ իր հույսը չի կորցնում այդ ամեն ինչին զուգահեռ։ Հետաքրքիր է, դուք ընկերներով ունենում եք բանավեճեր, ինչպես երևի մենք բոլորը ոնց ենք սիրում հայրենիքը, ով ինչպես է դա անում, ինչպես է վերաբերվում ունի, այո։ Ինչո՞ւ նաեւ պատմեք իրականում ինչպես եւ պիեսը ինչպես է համադրվել ձեր հուզականության հետ։ Ես կարծում եմ կարելի է արդեն որպես դերակատարներ։ Այո, ես ասեմ, որ ինձ իմ կերպարը ի սկզբանե շատ հեշտ չի տրվել։ Չնայած որ ես աստվածասեր մարդ եմ, անձամբ հենց ես կերպարիս հետ վեճի մեջ էի այն առումով, որ ունի մի քիչ ֆանատիզմ կերպարը, ասենք ինչ կերպարի մասին է։ Հավատք։ Հավատք։ Գալիս էի դրան։ Բայց ես փորձեցի իր հետ, այսպես ասել, լեզու գտնել։ Սկսեցի ավելի ուսումնասիրել, ինչ տարբեր տեսակի հավատքի հետ կապված խնդիրներ կան, հենց թե մեր երկրում, թե առհասարակ մարդու մեջ։ Ու հասկացա, որ իմ կերպարը ոչ միայն հավատք ուղիղ ասել է եկեղեցի, առաստված, խաչ, կրոն եւ այլն։ Այո, ես կարծում եմ, որ կրոնն ու հավատքը տոտալ տարբեր աշխարհներ ու կետեր են։ Ու դա շատ վիճելի թեմա է իրականում։ Տեսեք, ես հավատքին մոտեցել եմ այն տեսակետից, որ նախ եւ առաջ հավատքը որպես հատկություն, մարդկային արժեք,
որ ամեն մարդ յուրովի ունենա իր մեջ հավատքի զգացում։ Չէ՞ որ եկեք ճիշտը խոսենք, հավատքը ամեն անգամ չի որ բերում է լավ բանի։ Արդեն կախված թե ինչին ես հակված հավատալու։ Սենց մի հատ կոպիտ օրինակ բերեմ, մոլագարը եթե հավատում ա, որ ինքը կհաղթի, ինքը բայց մոլագարը համասարակշիռը եւ հիվանդ։ Այո, եւ հավատներն էլ իր մեջ։ Առող գայարաններ ունեցող մարդու մասին է, երբ նա զրոյական դիրքում է, մոլագարը արդեն որոշակի նրա մոտ ինչ-որ մի բան այն չէ, այսինքն շեր։ Ես իզուր չասեցի մոլագար, որովհետեւ իմ կերպարի մեջ դեպի Աստված այս դեպքում, դեպի հավատքը, այդ լավ լինելու, այդ քարոզելու դա իր նստվածքը, որ ունի իր մեջ, մի փոքր անցնում արդեն մոլագարության աստիճանի։ Չէ՞ կարծում, որ սա մեծ չափաբաժնով էներգիա է, արդեն կախված լիցքերից, բացասական թե դրական, երբ դրական տրամադրվածությունը մեծ չափաբաժին էներգիա ունես այդ հավատի շրջանակներում, բնականաբար դա տեղի է ունենում, կատարվում է։ Ես առհասարակ կարծում եմ, որ բոլոր զգացմունքներն են մեծ էներգիա մեջ, իրենց մեջ կրում, եթե զարգանում են։ Հավատում եք, այսինքն ինչպես եք վերաբերվում հավատքին, ես հավատում եմ, այո, միանշանակ, ուղղակի մեզ մոտ կերպարները իրենք շատ հավաքական կերպարներ, հավաքական են, ու բացի այդ, օրինակ մենք ունենք հասարակության կերպար, ով նստած է անվասայլակին եւ շատ լուրջ կոնֆլիկտ ունի իր մոր, այսինքն հայրենիքի, Հայաստանի կերպարի հետ։ Նույն հավատքի կերպարում ձեր խոսքերից, ձեր պատմածից, այս որովհետեւ փոքրիկ իշխանում կային տարբեր կերպարներ, օրինակ փառասիրություն, սիմվոլներ, այո, որոնք որ սիմվոլներ։ Հնարավոր է, հա, այդ առումով զուգահեռներ տանել, հա, կարելի է։ Նույն հենց հավատի կերպարը, որը որ այդ մոլագար ությունը մարդկանց մեջ ինչ-որ չափով նաև այդ մեռած հավատքը, զինվորը, ով էստեղ նստած է, այսինքն մարդիկ, ովքեր որ խորհրդանշում են եւ ընտանիք, եւ տարբեր ինչ-որ շերտեր եւ արժեքներ։ Հայկ, ինչպեսի մասնակցություն ունեք։ Այսպես երկու բառով արագ ներկայացնեմ իմ դերը, որը որ ես մարմնավորում եմ։ Մի զինվոր, որ նոր պատրաստվում է գնալ բանակ իր ընտանիքի հետ, 18 տարեկան, ավելի ոնցով մանուկ, ավելի փոքր, ավելի ակտիվ, ուրախ, այսպես վազվզելով, մամային գրկելով, այդպես ոնց որ հաջող է անում, հետո որոշ դեպքեր, երբ որ տեսնում է արդեն պատերազմ, ընկեր կորցնել եւ այլն, կտրուկ ինձ թվում է, որ հանդիսատեսը տեսնում է, թե ինչպիսի մեծ տարբերություն է լինում, երբ որ նա գնում էր բանակ ավելի փոքր էր, բայց գալիս է ավելի լուրջ, ավելի հասունացման ասումն է, այո։ Դանիայում, Նիդերլանդներում կամ մեկ այլ տեղում, որտեղ թատերական գործիչները ստեղծագործում են, քիչ են խոսում հայրենիքի մասին, որտեղ երբ թե դրանք դրա խնդիրը չունեն, նրանք համամարտկային խնդիրներ են, այլ է պատկերացումները, այլ է, նրանք համամարտկային խնդիրներ են, հա, այսպես անդրադառնալու շոշափը, մենթալիտետի տարբերությունն է շատ նրանից գալիս, իրանց պատմությունը, նաև որտեղ ենք մենք ապրում, մեր աշխարհակարգական առումով, հա, մենք ասեք կապունի դա նաև ձեր ստեղծագործելու առումով, որտեղ դուք որպես ստեղծագործիկ մարդիկ մտել ենք հենց այդ երկրի դրության մեջ, հայրենիքը, որտեղ այն խոսակցությունները, ինչ որ մենք բոլորս ունենում ենք։ Մենք առադառնում ենք հիմնականում այն թեմաներին, որոնց հետ ունենք խնդիր, problem։ Այս դեպքում չենք կարող ուղղակի այս թեմային չառադառնալ, որովհետև գուցե համամարտկային, եթե այդպես վերաբերում, մեզ համար սա իսկապես շատ մեծ կարևոր խնդիր է, խոսել հայրենիքի, այսօրվա խնդիրների, այն բացերի, որոնք մենք ունենք եւ որոնց հետ առնչվում ենք, եւ մենք առաջարկում ենք իհարկե որոշակի լուծումներ, բայց դա դուք նպակում եք խաղալու այս կարևոր թեմաները, օրինակ ավանդական թատրոնը բարձրացնում է, հետեւել եք օրինակ այլ ներկայացումներ։ Այդ աստիճանի չեմ կարծում, ես կոնկրետ սուբյեկտիվ իմ կարծիքը ասեմ, չեմ կարծում, եւ մեկ էլ ավելացնեմ, որ մեր ներկայացումը, ասելիքը, ասում են, չէ՞, ներկայացման ասելիքը ո՞րն է։ Այո, ասելիք որպես այդպիսին, ես հետազոտելով եկել եմ այն եզրահանգման, որ մեր ասելիքը դա այսպես մեծ մի գլոբալ զարթուցիչ է։ Մեր զարթուցիչ, որպեսզի զարթնեն, արթնանան մարդը, այն մարդիկ, հայը, այն հայը, որը իսկապես իրեն համարում է հայ, մտահոգ է երկրի վիճակի համար, մտահոգ է երկրում գտնվող բնակիչների, մարդկանց համար, ու ընդհանուր այս իրավիճակի համար։ Այսպես չի լինում։
ուղակի չի լինում, որտեվ հասարակության մեջ մեկը պորտաբույծ է, մեկը խելացի, մեկը ջազմեն է, մեկը ֆալշ նվագող, մեկը գող է, մյուսը ավազակ, այսինքն երևի թե այդ բնությամբ էլ իրար լրացնում ենք։ Այո, իրանց բոլորին գցեք մեկ փականի մեջ ու տեսեք ոնց են իրենք համախմբվում, որ դուք սկսեք։ Դա ոչ մեկին չի հաջողվել, ես ուզում եմ դեզ իսկ ուղակի չի հաջողվում։ Արտակ, իհարկե, եթե խոսենք թատրոնի լեզվով, նկատի ուներ միջանցիկ գործողության կամ հակահերոսների մասին, կան հակահերոսներ, օրինակ եթե կա Մայր, Կարոտը եւ Հայրենիքը, ովքեր են հակահերոսները այս դեպքում։ Հակահերոսներն էլ վերացական կերպարներն են։ Ահա, դա միանշանակ։ Երկու աղետ ունենք, որոնց հետ անընդհատ բախվում է Հայրենիքը, Հայաստանը, հասարակությունը, զինվորը, հավատը, այսինքն ես ձեզ սրտանց մաղթում եմ, որ երբևէ մենք բոլորս առիթ չունենանք լրագրողները ոչ լուսաբանեն պատերազմական գործողությունների դժվար հայրենիքի մասին, դուք ստեղծագործեք եւ այլն, մեզ մաղթում ենք ամուր հայրենիք, շնորհակալություն, որ դուք մտածում եք եւ հայտնում եք ձեր էմոցիաները։ Մենք մեծ հույս ունենք ուղղակի, որ լավ կլինի։ Ես վստահ եմ, որ վերջնական դպրոց անցած մարդիկ դժվար չկրեն նրա էսթետիկայի գեղագիտության տարժեր իրենց մեջ, այնպես որ ես վստահ եմ, որ արդեն ստացված է, իսկ մենք եթե կարող ենք հրավիրել հեռուստադիտողներին, այո, այս ժամը հիշեցնենք հուլիսի 13-ին ժամը 20:00 նփակում Բուզանդ 1 կոտորակ 3 հասցեով։ Դե ինձ ես լավ պիես, լավ ստեղծագործություններ։ Շնորհակալություն։ Հիմա մեր եթերում կլինի մենք հետը ու տեսնենք որքանով են համակարգակացին ճանաչում մեր փողոցը, մեր արժեքավոր մարդկանց, միշտ իշեք չիմանալը ամոթ չէ, չսովորելն է ամոթ։ Այո։ Այո։ Ալիք Մանուկյան։ Ալիք Մանուկյան։ Հայաստան ֆինանսի հայրերը։ Ամերիկյան հավասարն է բացել շա։ Աղջիկեր լույսնա։ Ուիչեր լույսնա։ Չունիշում, գիտի, բայց մոռացել եմ։ Հասարակական գործիչ, բայց մանրամասներ չգիտեմ։ Ավելի մենակ այդքան գիտեմ, որ հասարակական գործիչ։ Այդքան է, ավելի ինֆորմացիա չեմ կարող։ Ալիք Մանուկյան։ Նա հայկական բարեգործական ընդհանուր միության հիմնադիրն է, Հայաստանի ազգային հերոս Ալեք Մանուկյանի։ Դե որոշակի տեղեկություններ չեմ անում, բայց դե գիտեմ, որ ինքը արժանի զորավար է եղել։ Երբ որ առաջին երբ որ անկախացավ Հայաստանի Հանրապետությունը, մեծ ներդրում է ունեցել անկախության մեջ, ստեղծման երկրի հիմքերն է օգնել դնել երկրի հիմքերը, աջակցել է ամեն ինչին, հետո հանրապետության ժամանակ էլ առաջին հանրապետության ժամանակ նրա ներդրումը եւս շատ մեծ է։ Հայ մեծ բարերար։ Ալեք Մանուկյանը մեծ բարերար է, հայրենասեր եւ հիմա կա իր ավանդ, որ ղեկավարում է իր դուստրը։ Ինչքան է ցնդա փողոցը իր ավանդ։ Ալեք Մանուկյան, ամերիկահայ հայտնի գործարար, ինժեներ տեխնոլոգ եւ մեծ բարերար Ալեք Մանուկյանը ծնվել է 1901 թվականին Իզմիր քաղաքում։ 1915-ին հայոց ցեղասպանությունից հետո Թուրքիայում շարունակվող հայերի հետապնդումն ու անկայուն տնտեսական վիճակը պատանուն ստիպեցին հեռանալ ծննդավայրից և հաստատվել ԱՄՆ-ում։ 1930-ականներին նա միանում է Հայ բարեգործական ընդհանուր միությանը։ 1989-ից Ալեք Մանուկյանը այդ միության ծմախ պատվավոր նախագահն է։ Նա աշխարհի բազմաթիվ քաղաքներում սփյուռքահայության համար հայկական դպրոցներ և շատ համալսարաններում հայագիտության ամբիոններ է հիմնել։ Կառուցել է բազմաթիվ եկեղեցիներ, մշակութային կենտրոններ, թանգարաններ։ Մանուկյանն իր բարեգործական ավանդի համար պարգևատրվել է միջազգային մրցանակներով։ Հայի մեծ բարերարը մահացել է 1996 թվականի հուլիսի 10-ին Դեթրոյթում։ Ալեք Մանուկյանի անունը կրող փողոցներ կան Երևանում, Մոնրեալում և Ստեփանակերտում։ Նրա շիրիմը փոխադրվել է Հայաստանի Հանրապետություն և ամփոփվել Մայրաթոր Սուրբ Էջմիածնում։ Ալեք Մանուկյան փողոցը գտնվում է Երևանի կենտրոն վարչական շրջանում։ Սկսվում է Իսահակյան և Նալբանդյան փողոցների խաչմերուկից և Խանջյան փողոցին զուգահեռ, ձգվում մինչև Վարդանանց ու Երվանդ Քոչարի փողոցների խաչմերուկ։ Հատվում է Մարտի 8-ի, Ֆիզկուլտուրնիկների, Այգեստանի, Հրանտ Շահինյան փողոցների և Սայատնովա Պողոտայի հետ։ Խորհրդային տարիներին կոչվել է կուսակցական և պետական գործիչ Ասքանազ Մրավյանի անունով։ Դե ինչ, խոսեցինք մշակույթի մասին, ներկացեցինք Պան Արմենյան դպրոցը, մինչև այդ Գարիկին ներկացեցինք, նրա երաժշտարվեստը 60-ամյա, և հիմա խոսքը փոխանցենք մեր գործընկերուհուն Սաթենիկին, որովհետև նա անուշեղ է պատրաստել, նա գեղեցիկ շարել է, ինչպես ամեն առավոտ։ Սաթենիկ, բարի լույս։
Այնքան գեղեցիկ ես ներկայացնում, մեզ մնում է րոպեներ անց, վայելենք այն, ինչ այստեղ սիրով պատրաստվել է, ոնց հասեմ բարերով, որ շատ համեղ եղել։ Կգա երևի մի օր, արհեստական բանականությունը թույլ կտա, որ կարողանանք ոչ միայն գեղեցիկ մեր արտաքինը ցույց տանք, մեր խոսքը փոխանցենք, նաև համն ու հոտը։ Իսկապես շատ համեղ է եղել, սիրելի հեռուստադիտողներ։ Դուք կարող եք պարզապես մեր Facebook-յան էջում տեսնել բաղադրիչները, պատրաստման ընթացքը, քանի որ ամեն դեպքում մի փոքր հատված թողնում եմ, որ դուք իմանաք ինչի հետ խառնեցի և ինչպես պատրաստեցի։ Ձեզ լավորենք մաղթում, շնորհակալ ենք, որ ձեր օրը սկսում եք մեզ հետ, որովհետև մենք ձեզ շատ սիրում ենք և ամեն ինչ անում ենք, որ հետաքրքիր, լավ դրական լիցքերով լինի։ Մենք այս պահին արտակերտ զրուցում ենք, թե ինչպիսի տեսք ունի նրա մազերը, որովհետև մի փոքր կարճ և երկարի տարբերություն էր, խնդրում եմ սիրելի հեռուստադիտողներ, գրեք բարի լույսի էջին, արդյոք սազում է արտակին երկար մազերը, թե մի փոքր հեռուստադիտողներին Եվ միայն ժպիտներ, դիտեք Armenia TV-ի մանավանդ Euro 2024-ը։ Եվ եզրափակիչը մոտ է, այո։ Այո, այսօր եթե չես խաղում Անգլիա և Նիդերլանդերն են խաղալու, դա շատ դիտարժան խաղ է և 50-50 է հարաբերակցությունը թվում։ Օլե, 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 օլե։ Հաջողություն։